Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ. Եթերում մանկական երկիր հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ստուդիայում Արմին Զաքարյանը և Վահե Սիմոնյանը։ Տավուշի մարզի Կողբ գյուղի Գեղարվեստի դպրոցի ջանքերով այս տարի նույնպես կազմակերպվել է ուսումնական ճամբար։ Վրանային այս ճամբարում սահմանամերձ Կողբ գյուղի Գեղարվեստի դպրոցի սաները հնարավորություն են ստանում իրենց գեղարվեստական կրթությունը շարունակել ամռանը բնության գրքում։ Այստեղ սովորում են նաև հայրենասիրական երգեր։ Ներկայացնում է Ռիփսի Մեխաչատրյանը։ Արդեն 10 տարի է Տավուշի մարզի Կողբի գյուղի Գեղարվեստի դպրոցը կազմակերպում է ուսուցողական ճամբարներ։ Ճամբարը միավորել է արվեստով հետաքրքրվող մարդկանց, ովքեր ծանոթանում են արվեստի տարբեր ոլորտներին։ Նարեկ Աթոյանը շատ է սիրում նկարել։ Արդեն 1.5 տարի է հաճախում է Կողբի գյուղի Գեղարվեստի դպրոցը, որտեղ իր սիրելի աշխատանքով է զբաղվում։ Մենք ամենաշատ սիրում ենք նկարել ուժեր, ճեպանկարներ։ Ճամբար ենք եկել, որպեսզի նկարենք մեր շրջապատը։ Ճամբար են հաճախում ոչ միայն այս գյուղի երեխաները, այլև հարակից գյուղերից, նույնիսկ Երևանից, Էջմիածնից, Ղարաբաղից, Գերմանիայից։ Մանանա Գևորքյանը Երևանից է, ճամբարի մասին տեղեկացել է իր ընկերուհի Մարիամից։ Նշում է, որ արվեստի բոլոր ճյուղերով էլ հետաքրքրված է, քանի որ մարդ զարգացած է լինում այն դեպքում, երբ տիրապետում է արվեստի մի քանի ոլորտի։ Ամեն ինչ էլ նկարում ենք, թե բնություն, թե մարդկանց, թե ճեպանկար, գեղանկար, ամեն ինչ էլ նկարում ենք ջրաներկով, գուաշով, մատիտներով, ցանկացած տիպի։ 3 տարի է հաճախում եմ Կողբի Գեղարվեստի դպրոց, հիմա ընդունվել եմ մանկավարժական համալսարան, կիրառական արվեստ բաժինը։ Ճամբար գալիս են 10 տարեկանից բարձր երեխաներ, արվեստի տարբեր ոլորտի ներկայացուցիչներ, երաժիշտներ, գրողներ, նկարիչներ։ Նկարչության ուսուցիչ Արան Խոստովանում է, որ երեխաների հետ հաճույքով է աշխատում, նրանց սովորեցնում է նկարչական նոր գաղտնիքներ։ 10 տարուց ավել ենք նմանատիպ միջոցառումի կազմակերպում, սիմպոզիում, ունենում ենք ուրեմն պլեներային ժամեր, եւ որ երեխաները նկարիչները գնում են դրսում, տարածքից դուրս նկարում կամ տարածքի մեջ պլեներ։ Հետո գալիս են հաջորդը քննարկումներ այդ աշխատանքների։ Իսկ օրվա վերջում ճամբարականները երգում են սիրված երգեր խարույկի շուրջ։ Ռիփսի Մեխաչատրյան, մանկական երկիր։ Հոդա Լիբանանի և Սիրիայի երիտասարդական միությունների անդամները Հայաստանում են։ Քանաքերավանի և Չարենցավանի բակային ճամբարներում երեխաները ևս սովորում են ազգային երգու պար, նկարչություն, անգլերեն և այդ ամենը խաղերի միջոցով։ Դաշնակցության Լիբանանի և Սիրիայի երիտասարդական միության անդամներն այս տարի եկել են Հայաստան ոչ միայն ամառային հանգիստը վայելելու, այլև 10 տարի շարունակ ամենամյա կազմակերպող երկու շաբաթյա ճամբարներին մասնակից դառնալու համար։ Ճամբարները կազմակերպվում են տարբեր մարզերի երեխաների համար։ Երիտասարդները նրանց համար մշակում են կրթական ծրագրեր և յուրաքանչյուրն իր երկրից բերած գիտելիքները փոխանցում է Հայաստանում ապրող իր կրտսեր հայրենակցին։ Երիտասարդները խմբերի բաժանված Քանաքերավանում, Չարենցավանում, Բերձորում և Քաշաթաղում տալիս են երեխաներին գիտելիքներ, սովորեցնում հայրենասիրական երգեր։ Օրը սկսվում է օրներքով, ապա շարունակվում տարբեր խաղերով, ժամանցային ծրագրերով և սպորտով։ Բացի խաղերից նրանք փորձում են զարգացնել նաև երեխաների մշակութային իմացության կողմը, դասավանդելով նրանց մշակույթի պատմություն։ Իրենց խմբավարների հիմնական գաղափարն է միախմբել բոլորին և տալ երեխաներին առավելագույնը։ Հնարանապար շատ կարևոր առաջնահերթ գործունեություն է ասում ես համար, որովհետև նախ սփյուռքահայ երիտասարդի համար շատ հետաքրքրական է, ինչ որ մանկավարժական ծրագիր անցկացնել ստեղի բադայիներին հետ։ Սկում ենք, որ միևնույն ասկն ենք, այդ մի ասկ լինելու հատկությունները որոշչապով գսկանք մեր մարմնի վրա։ Այս նախաձեռնության ընթացքին երեխաներին գտանք ասկային նյութեր, մշակութային, ընդհանուր զարգացումի նյութեր, նաև ժամանցի նյութեր ներառված են, ինչպիսին են երկը, բարը, տադրոնը։ Երեխաները արդեն հասցրել են ընկերանալ իրենց խմբավարների հետ և ձեռք բերել բազում ընկերներ։ Մեր խմբապետները Լիբանանից են եկել և մենք շատ ուրախ ենք։ Ես սիրում եմ նրանց, որովհետև նրանք շատ բարի են։ Երկու շաբաթից երեխաները կվերադառնան իրենց առօրյա կյանքին՝ լիգիտելիքներով և վառ տպավորություններով։
Արմինե Զաքարյան, Վարազդատ Եղիազարյան, Մանկական երկիր, Քանաքեռավան։ Մենք եղանք նաև Չարենցավանում, որտեղ ոչ պակաս ոգևորությամբ էին անցկացնում երեխաները իրեն ճամբարային առօրյան։ Ճամբարի խմբավարները եկել էին Լիբանանից, Զավարյան ուսանողական միության անդամներն էին։ Նրանք երեք օր էին ճամբարում, բայց արդեն հասցրել են մտերմանալ թե միմյանց և թե խմբավարների հետ։ Ճամբարին մասնակցում էին 110 երեխաներ, որոնք գալիս էին ժամը 9-ի և այդ 8 ժամերի ընթացքում երեխաները հասցնում էին և խաղալ, և սովորել։ Երգել ազգային երգեր, թղթից պատրաստել տարբեր առարկաներ։ Թե ավելի ակտիվ, թե պասիվ դասընթացների նման, մշակութային գրական պատմություն, որ շատ կարևոր է իրենց համար, շատ հետաքրքիր վարժություններ են կարող հետո այդ պատմության դասերի վերաբերյալ, բուժօգնություն ենք տալիս, որ ինձ թվում է ավելի շատ կարևոր է երեխեքի համար ու նաև խաղում ենք։ Բակային ճամբարը բացի ամռանը երեխաներին օգտակար խաղերով զբաղեցնելուց կտա նրանց շատ ընկերներ և գիտելիք, իսկ որ ամենից կարևորն է առանց երեխաների ամառային հանգիստը խանգարելու, քանի որ ամեն ճարվում է խաղերի միջոցով։ Բացի գիտելիքից երեխաները ծանոթանում են նաև հայկական ազգային պարերին։ Երեխաները մեզ մեկ կսորվին անպաները, որ մենք կուտանք, ընդհանրապես կաչադեղյակ են ունին ունին դերակցություն մեր դվածնյութերում մասին, մենք ավելի աշխատենք ունելու զրույցներ եւ քննարկելու նյութեր մանավանդ մեծ դասարաններում հետ, իսկ մեր հետ կդանին իրենց խանդավառությունը եւ գորովը, որ նույն թափով վերադառնանք եւ նույնպիսի աշխատանքներ դանինք էստեղ։ Խմբավարները ոգևորված են իրենց կատարած աշխատանքի արդյունքից, իսկ երեխաները հույս ունեին, որ մյուս տարի ևս կկազմակերպվեն նման ճամբարներ, որոնց ևս իրենք կմասնակցեն ու կրկին կտեսնեն իրենց ընկերներին։ Արփիկ Ափրելյան, Վարազդատ Եղեզարյան, Մանկական երկիր, Չարենցավան։ Այս տարի հերթական ճամբարային կենտրոնները բացվեցին Հրազդանում և Աբովյանում, որտեղ մանուկների և պատանիների հետ աշխատելու են եկել Լիբանանի երիտասարդները։ Հրազդանում գործող ճամբարը թեև նորաբաց է, բայց երեխաների պակաս չունի։ Բացման առաջին օրվանից մասնակիցների թիվն ավելացել է, հասնելով 150-ի։ Հրազդանի դաշնակցության երիտասարդական կենտրոնի կազմակերպչի խոսքով, ճամբարը միանգամից հետաքրքրեց տեղի բնակչությանը և շատ ծնողներ նույնիսկ բացումից հետո մոտենում և խնդրում են ընդունել իրենց երեխաներին։ Մենք այստեղ առաջին տարին է Հրազդան շրջանի մեջ կանենք այս ճամբարը։ Մեր ճամբարի նպատակն է ստեղծել կազմակերպչական ոգին ընկերների մեջ և նոր բադանիի սերունդը ստեղծելն է այստեղը։ Ճամբարային առավոտը սկսվում է դրոշի արարողությամբ, որին զուգընթաց հնչում է Հայաստանի պետական օրհներգը։ Գործող 5 խմբերից յուրաքանչյուրի ղեկավարը, ըստ դասացուցակի, մասնակիցներին ուղեկցում է լսարաններ, որտեղ բացի հանգստանալուց, նրանք զարգացում են իրենց գիտելիքները պատմությունից, սովորում ազգային երգ ու պար, ձեռագործում և խաղում միասին։ Մասնակիցներից ամեն մեկն ունի իր սիրելի առարկան, իսկ Անուշին հատկապես դուր է եկել ֆիդայինների մասին պատմող հուշերը։ Ֆիդայինները նրանք հայրենիքի համար հերոսաբար կրվող անձիկ են, նրանք շարժվում և հագնվում են յուրահատուկ ձևով։ Ֆիդայիններից են Գևորգ Չաուշը, Արաբոն, Հրաշ Դժողքը, Աղբյուր Սերոփը։ Ճամբարի տնօրեն Տիգրան Նազարյանը պատմեց, որ այս 3 օրերի ընթացքում մասնակիցները բացի առօրյա առաջադրանք ստանալուց ձեռք են վերել մի կարևոր հատկանիշ. սիրել ու նվիրվել միմյանց, կարևորել մարդկային շփումներն ու քիչ արժևորել համացանցը։ Աբովյանում գործող Հոիդա ճամբարում ջերմ մթնոլորտ էր տիրում, ուրախ երգի ու բարի ուղեկցությամբ, որտեղ խմբերից յուրաքանչյուրը զբաղված էր իր ուսումնական առաջադրանքներով։ Մասնակիցները հարցերին տալիս էին բավարար պատասխաններ։ Նրանցից շատերն այսօր առաջին անգամ էին գալիս։ Ստացել եմ շատ նորություններ, գրեթե այն ամենը, ինչ ինձ հետաքրքրում էր, և շատ հաճելի է այստեղ, որ ամեն ինչ սովորում ես, ինչ քեզ հետաքրքրում է, և ձեռք ես բերում նոր ընկերներ, ամեն ինչ։ Կազմակերպիչները հուսով են, որ իրենց նպատակը կարդարացնի բոլոր սպասելիքները, և ապագա սերունդը կքայլի դեպի Միացյալ Հայաստան։ Մարիամ Գրիգորյան, Արմեն Սերոփյան, Մանկական երկիր։ Մանկական երկիր հաղորդաշարի հերթական թողարկումն ավարտվեց։ Կհանդիպենք օգոստոսի 23-ին, ձեզ հետ կլինեն Էլենե և Նորայրը։ Ստեսություն։